Հարգելի պարոն Հասանով, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, ես ճիշտն ասած լրիվ համաձայն եմ պարոն Ռուբինյանի հետ եւ նույն ձև ուզում եմ դիմել մեր հարգարժան ընդդիմության գործընկերներին, խնդրելով, որ կարելի է քննարկել, քննադատել, սուր քննադատել, վիճել եւ բանավիճել, բայց այդ ամեն ինչը լինի քաղաքական կոնտեքստում եւ ոչ վիրավորական։ Ես ուզում եմ նաև դիմել ձեզ, պարոն Կարապետյան, մի քանի ելույթներ արդեն իսկ ձեր խմբակցությունից եւ Հայաստան խմբակցությունից ելույթներ այստեղ եղան, որոնց մեջ կար վիրավորական բառեր։ Այնպես չի, որ մենք չենք կարողանում վիրավորել, բայց մենք մեզ զուսպ ենք պահում, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացին չի ուզում այստեղ տեսնել հայհոյանքներ, չի ուզում այստեղ տեսնել կռիվներ։ Ինչ վերաբերվում է ընտրություններին, ընտրությունների կեղծմանը եւ այլին, այստեղ Գեղամ Մանուկյան ասում է, գիտեք, այս խորհրդարանը լեգիտիմ չէ։ Պարոն Գեղամ Մանուկյան, դուք այս խորհրդարանում ազգային ժողովի պատգամավոր եք, այսինքն դուք եկել եք այստեղ ասում եք, որ դուք լեգիտիմ չեք։ Հələ թողենք, թե մեր մասին ինչ եք ասում, մենք համաձայն ենք, թե չէ, բայց դուք ձեր մասին ասում եք, որ լեգիտիմ չեք։ Կամ եկել են այստեղ ասում են ընտրախախտումներ, ընտրակեղծիքներ։ Ժորժ ջան, ուզում եմ մի բան ասել։ Գեղարքունիքի մարզի Մարտունի համայնքում դպրոցի հատակի տակ, այդ դպրոցը, որ վերանորոգում էինք, դպրոցի հատակի տակից հանեցինք Դեմիրճյան Քոչարյանի ժամանակվա քվեաթերթիկները, Դեմիրճյան ընտրած քվեաթերթիկները։ Ես ուզում եմ դուք գաք այստեղից ասեք, արդյոք այդ բարոյական է, թե բարոյական չէ։ Ուզում եմ գաք, օրինակ, այստեղից ասեք, որ, չգիտեմ, այնտեղ մենք դատախազությունը եւ այլն ասում են, որ այս մարդը ընտրակաշառք է բաժանել եւ այլն, չեմ ուզում մտնել այս տիրույթ, բայց եկեք իրար հետ քննադատենք, ասենք ընտրակաշառք բաժանողը շան տղա է, շան տղություն ընտրակաշառք բաժանողը։ Ընդ որում ընտրակեղծիք անողն էլ, այո։ Այո, ես կուզեմ այստեղից էլ ասեմ։ Տեղից մի խոսացեք, խնդրում եմ։ Պարոն Ղազինյան։ Տղերք, մի խանգարեք, ես մի րոպե, մի րոպե, տղերք, մի րոպե։ Ես այդքան որ խոսեցի, կնես չէ որ համաձայն եմ ձեր բոլոր խոսացածների հետ, բայց այնպես չէ որ խանգարում եմ։ Չէ՞ այսօր առաջին նիստն է, չեմ ուզում որ որևէ բան այլ ձև ձևակերպեմ, բայց հանգիստ։ Այստեղից ասեք, ես լրիվ համաձայն եմ, ընտրակաշառք բաժանողն էլ, ընտրություն կեղծողն էլ շան տղություն է։ Կգաք այստեղ, դուք ձեր ելույթով այդ ամեն ինչը կասեք։ Տեսեք, Ժորժ ջան, ժողովուրդը հազար ու մի խնդիր ունի։ Այսօր մենք այստեղ, այսօր էլ չենք վերջացնի, վաղն էլ, մյուս օրն էլ, օքեյ, մեր աշխատանքն է, աշխատում ենք, բայց ժողովուրդը հարյուրավոր խնդիրներ կա, հարյուրավոր նախագծեր կա, որ այս խորհրդարանը պետք է ընդունի, որ ժողովրդի մատից մի փուշ հանենք։ Թե չէ 5 տարի նախորդ մեր ընդդիմադիր գործընկերները նույն խոսույթը, նույն բովանդակությունը, նույն այսօր են ասում, 5 տարի այստեղ ուղղակի կուզեմ, որ ընդդիմությունն էլ աշխատի, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացին լավ ապրի։ Թե չէ այսօր մեր խնդիրը այնպես չի, որ մեկս մեկին մի վատ բառ ասեն, մեկը այն մեկի ընտրողները նրան կոպիտ ասած լայքեն, այն մյուսի ընտրողները նրան։ Ես ուզում եմ նաև դիմել հարգելի ընդդիմադիր գործընկերներ, ձեզ, որ կարելի է նաև ձեր եւ ոչ միայն ձեր, նաև մենք էլ մեր թիմակիցներին հորդորենք, որպեսզի այդ հայհոյախառն, վիրավորական եւ այլն այս կոնտեքստից դուրս գանք, որովհետեւ եթե մենք այս տիրույթում մնանք, ոչ մի լավ տեղ չի տանի մեզ։ Տեսեք, այստեղից մի ելույթ եղավ, չեմ կարող չանդրադառնալ, մեկը այստեղից ասում է Ռուբեն Ռուբինյանի հարազատները այստեղ ազգային ժողովում են աշխատում։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ, դե, պարոն Ռուբինյան այդ մասին կխոսի, բայց ուզում եմ մի բան ասել, հարգելի ընդդիմադիր գործընկերներ, ձեր սաղ բարեկամները աշխատում են տարբեր պետական կառույցներում, այսինքն, եթե ձեր բարեկամն են կամ մեր բարեկամն են, պիտի չաշխատեն, այդ խոսույթն էլ պետք է վերացվի։ Եթե մարդը մասնագետ է, եթե մարդը տվյալ տեղում անհրաժեշտ է, պետք է աշխատի, ինչի մասին է խոսքը, կամ ինչ է նշանակում, ասում է բանա, պարոն, չգիտեմ ով էր այստեղից ասաց, ինչ որ դավաճանության մասին։ Տղերք, մենք այնքան բան կարանք ասենք այդ դավաճանությունների մասին, այնքան պետական գաղտնիքներ բացահայտելու մասին, այնքան բաներ կարող ենք այստեղից ասել, բայց ամոթ է, պետք չի մեկս մյուսին վիրավորել։ Ես իմ առաջին ելույթը սենց կասեմ ու կխնդրեմ բոլորիդ եւ կհորդորեմ ազգային ժողովը դարձնենք մի հարթակ, որտեղ հաճույքով Հայաստանի Հանրապետության քաղաքացին հեռուստացույցը միացնի եւ նայի։ Շնորհակալություն։